Ալո։ Ալո, ալո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ոստիկանությունից եմ զանգահարում, 102 եք զանգահարել։ Հա, ես ուզում եմ Ստեփանավանի քննչական բաժնի քննիչ Ֆիլիպ Նազարյանի կողմից կատարված ենթադրյալ հանցագործությունների մասին ահազանգ տամ, որպեսզի Ստեփանավանի բաժնից գան, իմ բնականում ինձնից հաղորդում վերցնեն։ Մեկ րոպե, քննիչ, այսինքն քննիչի հետ կապված է խնդիրը։ Այո, բայց հանցագործությունները, քանի որ ոստիկանությունը զբաղվում է բոլոր հանցագործությունների դեպքերով, ուզում եմ ձեզ հայտնեմ։ Լավ, ինչ հանցագործության մասին։ Ասեմ, հիմա հստակեցնեմ երկու դրվագով է։ Ուրեմն քննիչ Ֆիլիպ Նազարյանը Սյուզաննա Ավետիսյանի հետ ամուսնության ժամանակ ՔԿԱԳ մարմնին, այսինքն ԶԱԳՍ-ին, սուտ տեղեկություններ է հաղորդել, որը քրեական օրենսգրքի 246 հոդվածով համարվում է հանցագործություն։ Ինչպես նաև նույն այդ քննիչ Ֆիլիպ Նազարյանը իր մեկ այլ կնոջ հետ կապված հարցերով, Քրիստինե Ջիլավյանի հետ կապված գործով, իր մասնավորապես հենց Քրիստինե Ջիլավյանը դատի ա տվել քննիչ Ֆիլիպ Նազարյանին, իր նախկին կինը, ալիմենտ բռնագանձելու պահանջով, դատանը հայցը բավարարել է Քրիստինե Ջիլավյանի, ու հիմա փաստացի այնպես է ստացվում, որ քննիչը իր երեխայի դաստիարակության կամ խնամքի պարտականությունները ոչ պատշաճ կերպով է հնարավոր է, որ կատարելիս լինի։ Եղինյան Էրիկն եմ ես, Ստեփանավան քաղաքի բնակիչ։ Այսինքն ոստիկանությունից խնդրում եմ պարզել քննիչ Ֆիլիպ Նազարյանի գործողություններում քրեական օրենսգրքի 251 կամ 247 հոդվածով նախատեսված հանցագործության հատկանիշներ պարունակվում է, թե ոչ, նաև 246, այսինքն միանգամից երեք հոդվածով՝ 246, 247, 251։ Լավ, որ հասցեի մասին է խոսքը, ես Ստեփանավան, այս դե բոլոր դեպքերը տեղի ունեցել Ստեփանավան քաղաքում։ Լոռու մարզ։ Այո, դատանի վճիռը կայացրել է Լոռու մարզի ընդհանուր իրավասության դատարանը։ Ինչ վճռի մասին էր խոսքը։ Այդ ալիմենտի հետ կապված, քննիչից ալիմենտ բռնագանձելու հետ կապված այդ վճիռը։ Հիմա այդքանը կհիշեք, որ ասեցի, թե դանդաղ նորից ասեմ։ Հա, հա, տեղյակ եմ։ Դե նաև միջոցներ կձեռնարկեք, որ Ստեփանավանի բաժնից գան, իմ տանը ինձնից հաղորդում վերցնեն։ Որ հասցեում եք դուք բնակվում։ Քաղաք Ստեփանավան, Աշոտաբերդ թաղամաս, շենք։ Մեկ րոպե, գրանցեմ, մեկ րոպե, Աշոտաբերդ։ Այո, Աշոտաբերդ թաղամաս։ Շենք 10, բնակարան 5։ Շենք, բնակարան 5։ Եղավ։ Եղավ, շնորհակալություն։ Հաջողություն։